Պարոն վարչապետ, կարծում եմ կարևոր կլինի, եթե մի փոքր բարձաբանում ներկայացնեք գազի գնի առաջիկայում տատանումների հետ կապված ունենք որևէ մտահոգություն թե չունենք, սա հարցս եւ որպես առաջարկություն քննարկելու համար, քանի որ գտնվում ենք ոչ ստանդարտ իրավիճակում եւ համավարակ է ըստ էության, առաջարկում եմ ամռան ամիսները, եթե համավարակի տարածման ցուցանիշները չեն լինի չափազանց մտահոգիչ, կազմակերպել լայնածավալ ծառատունկ կամ ինչ-որ նմանատիպ գործողություններ, որոնք որ այլ հավասար պայմաններում, ինչպես ասում են մեր տնտեսագետները, կարող էին շատ ավելի երկարաձգվել։ Այսինքն, եթե ունենք գեներացված գումար եւ ունենք աշխատատեղեր, որոնք որ այս պայդրությամբ համալրված չեն եւ այդ մարդկանց ռեսուրսը կարող ենք օգտագործել նաեւ այս առումով։ Եվ ոչ միայն ծառատունկը, այլև նմանատիպ շատ միջոցառումներ, որտեղ մենք կարող ենք հավելյալ աշխատատուժ օգտագործենք այս մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Կառավարության հակաճգնաժամային 15-րդ միջոցառումով մենք սահմանել ենք, որ ծառատունկ պիտի իրականացվի բարձրադիր շրջաններում եւ ծառատունկի մասնակցող քաղաքացիները պետքա վճարվեն, այսինքն ստանան աշխատավարձ եւ այդ ծրագիրը կա։ Ես ուզում եմ, որ մենք լավ պատկերացնենք այս ողջ process-ը, ինչու՞մ է բարդությունը, սկսած կոմունալների վճարից, ես մի փոքր ասացի, վերջացրած այս կարգի ծրագրերով։ Այո, հենց այսօր այս ծրագրով մենք հատկացրել ենք 200 միլիոն դրամ։ Հենց վաղը մենք պատրաստ ենք հատկացնել եւս 500 միլիոն դրամ։ Ստեղ կա մի հարց. ով է այդ ծառատունկը կազմակերպում, ինչ երաշխիքներ է տալիս, որ այդ ծառատունկի արդյունքում կտնկվի ծառ եւ ոչ թե այդ գումարները մեջ կարվեն եւ կփոշիացվեն արդյունքում ծառ չենք ունենա, կունենանք եւս մեկ քրեական գործ։ Այսինքն իրականում տեսեք, այս կապիտալ շինարարության պահը, որ ասում եմ, դրանով եւ կոմունալների մասով, դրանով ամեն ինչը մեր բարդությունները երևում են։ Որտեւ տեսեք, մենք ասում ենք, մենք 100 նոր օբյեկտ ուզում ենք կառուցենք, հիմնանորոգենք, նորոգենք։ Բայց մենք վստահ չենք, որ մենք դա կանենք, որովհետեւ կառավարությունը փողը տվողն է, նախագիծը տվողն է։ Պիտի լինի ընկերություն, որ գա, ասի, որ ես պատրաստ եմ մտնել այդ ծրագրի մեջ ու շահույթ ստանալ, հո մենք ծրի չենք ուզում։ Այդ ընկերությունների կարողությունների պակասն է։ Ինչն է պատճառը այդ կարողությունների պակասի։ Իմ համոզմամբ այդտեղ քաղաքական կոմպոնենտ կա, որտեղ երկար ժամանակ այդ դաշտը, պետական գնումների դաշտը փակ է եղել։ Մարդիկ ձևական ընկերություններով ոչ թե ճանապարհ են սարքել, այլ ատկատ են արել, ոչ թե կապիտալ ներդրումն է եղել խնդիրը, այլ ատկատը։ Եվ հիմա այդ կարողությունները չկան։ Մենք հիմա ուզում ենք, որ այդ կարողությունները ստեղծվեն, որ մենք պատրաստ ենք։ Պարոն Մարուքյանը հարց տվեց, ասեց, ինչքան եք պատրաստ դնել, ասում ենք անսահմանափակ։ Իսկ ինչքան կարող է մեր տնտեսությունը վերցնել։ Ոչ թե որպես բան, որ Ժողովուրդ ջան տալիս ենք, որ գնաք հաց առնեք ուտեք։ Ոչ, այդ տրամաբանությանը մենք դեմ ենք։ Մենք ասում ենք տալիս ենք, որպեսզի աշխատեք, վաստակեք ձեր հացը եւ արժանապատիվ աշխատանքով այդ բարեկեցությունը ձևավորեք։ Նույնն է ծառատունկի ծրագիրը։ Եթե լինեն առաջարկներ, համ է ծառատունկը սեզոնայնություն էլ ունի։ Ով ունի այդպիսի առաջարկ, բայց այդ առաջարկը պետքա փորձաքննության ենթարկվի։ Պետքա դա մեզ վստահելի թվա, որ մենք այդ փողը, որ ծախսում ենք, արդյունավետ ենք ծախսում։ Ով ունի առաջարկ, մենք պատրաստ ենք։ Իմիջիայլոց այս 15-րդ ծրագիրը մենք հասարակական կազմակերպությունների ներգրավմանն ենք անում, առնվազն 2 հասարակական կազմակերպություն ներգրավված է լինելու process-ի մեջ։ Ակալություն, Կարեն Սիմոնյան, արձագանքում եք, խնդրեմ։ Ես արձագանքը նաեւ գազի գնի հետ կապված, պարոն վարչապետ։ Հա, վայ գազի մոռացա։ Գազի հետ կապված իհարկե մտահոգիչ է, որտեղ ընդհանուր առմամբ այն մղումը, որ Ռուսաստանի մեր գործընկերները ունեն Գազպրոմի, ավելի տնտեսապես մրցունակ դարձնել Գազպրոմ Արմենիա ընկերությունը։ Դա մեզ համար հասկանալի եւ ընդունելի ձգտում է, որովհետեւ տեսեք, այդ գազը խողովակը, այդ խողովակով այդ գազը գնում հասնում է բաժանորդին։ Եթե այդ խողովակը չսպասարկվի, 1-2 տարուց այդ խողովակը ուղղակի
շարքից դուրս կգա, գազը չի գնահասնի տեղ, որպես այս խովակը լինի, պետքա որ ընկերությունը շատ շահույթ ունենա, որպես այդ շահույթով սպասարկի այդ ենթակառուցվածքը։ Բայց հիմա այս փուլում մենք ինչ խնդիր ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ մեր ռազմավարական գործընկեր երկրի կազմակերպությունը այս համընդհանուր ճգնաժամի պայմաններում եւ էներգակիրների շուկայի փլուզման պարագայում կարծում ենք, որ պետքա այլ մոտեցում ցուցաբերի եւ մենք կփորձենք մեր գործընկերների հետ խոսել, մանավանդ Եվրասիական տնտեսական միության օրակարգում ամենակարևոր խնդիրը կամ ամենակարևոր խնդիրներից մեկը էներգետիկ ընդհանուր շուկայի ձևավորումն է եւ մենք կարծում ենք, որ այսօրվանից այդ տրամաբանությամբ պետքա շարժվենք առաջ։ Կարեն Սիմոնյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, ներկայացրեցիք բազմաթիվ թվական աճեր, որոնք բավականին ոգևորիչ են, սակայն ես ուզում եմ խոսել մի թվական աճի մասին, որը այս պարագայում մտահոգիչ է։ Դա հանցագործությունների թվի աճն է, որն աճել է 21%-ով կամ եթե բացարձակ թվով նայենք 42,000 դեպքերով։ Ուզում եմ հասկանամ ինչով է պայմանավորված այս աճը, ինչ կառուցվածք ունի, այսինքն ինչ որ հատվածներն են ավելի շատ գրանցվել, ինչ դեպքեր են գրանցվել եւ ըստ ձեզ ինչպես է հնարավոր այս աճը կանգնեցնել, որովհետեւ վերջ-վերջո 42,000 նոր դեպք մի տարվա ընթացքում համեմատած նախորդ տարվա դա բավականին մեծ թիվ է։ Եթե ընդհանուր թիվը նայենք, այդ չեմ սխալվում 240,000 հանցագործություն է գրանցվել 2019 թվականի ընթացքում։ Ուզում եմ հասկանալ այս աճը ինչով է պայմանավորված։ Միգուցե քաղաքացիները սխալ են հասկացել ժողովրդավարության ընկալումը, հա, այլ մոտեցում են ցուցաբերում։ Ուզում եմ ձեր մոտեցումը հասկանալ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։